շնորհակալությունների շարքը պետք է դուք շարունակեք, որպեսզի ես… Ա, Մերին մեզ համար գեղեցիկ երգ է պատրաստել, Մերին թող պատրաստվի, իսկ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել փոքրիկների և մեծիկների կողմից մեր լավագույն բարեկամներին, եկեք ծափարենք, նրանք ամեն տարի մեզ հետ են, հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր աջակիցներին, եկեք ծափարություններով ողջունենք և շնորհակալություն հայտնենք Ապաչի ընկերությանը, քաղցր նվերների համար ավելի ուշքին ծափարությունները և Brand On ընկերությանը ավելի ուշքին ծափարություններ, շնորհակալություն Baby Club մանկական սրճարանին ավելի ուշքին ծափարությունները, Mama Panda հայկական արտադրության մանկական հագուստների ապրանքանիշին եկեք ծափարեք, ձեր փոքրիկների համար գեղեցիկ հագուստներ առեք հայկական արտադրությամբ, անպայման շատ լավն են և որակյալ։ Անցնում ենք առաջ, եկեք շնորհակալություն հայտնենք մեր արդեն 9 տարվա լավագույն բարեկամին, Text Art հուշանվերների խանութ սրային, տնօրինությանը, աշխատակիցներին ձեր ծափարությունները, մեր փոքրիկներին բոլորի համար խաղալիքները պատրաստի է և մեր լավագույն բարեկամն է Mega Toys խաղալիքների խանութ սրահները, տնօրինությանը էլի շնորհակալություն և ծափահարություններ, շնորհակալություն Happy Baby Smiling, այս գեղեցիկ մուլտիպլիկացիոն հերոսներ, այս փուչիկները Happy Baby Smile ընկերությունն է պատրաստել, ծափահարություններ, շարունակում ենք սիրելի բարեկամներ, շարունակում ենք Մուլտիկնիկ 2019-ը, մրցանակապաշխությունը բարձր տրամադրությունով և բեմ հրավիրում իմ շատ սիրելի երգչուհի գեղեցկուհի Մերի Քոչարյանին ձեր ուշքին ծափարությունները։ Երեկնա ինձ ասաց, որ իմ կապույտ աչքերը նրանց դիպում են մոռանալ բոլոր դասերը,
Շնորհակալ եմ։ Մերի Քոչարյան, ձեր ծափարությունները։ Երկու ձեռք ունեմ, բայց նվերները այնտեղ շատ են, Մերի ջան։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, մեր շատ սիրելի Քերի մուլտիկնիկի ամենասիրելի երգչուհի Մերի համար էլ փոքրիկները մրցանակ են պատրաստել։ Իսկ մրցանակը հանձնելու համար ես բեմահարթակ եմ հրավիրելու Metro International Beauty Academy-ի հիմնադիր Ռայսա Մելքոնյանին և Ալինա Ղազարյան ստուդիայի հիմնադիր տնորեն Ալինա Ղազարյանին ձեր ծափարությունները։ Երեկո եմ աղթում բոլորիս, օգտվելով առիթից, ես չգիտեմ, այս տարվա մեջ ես դեռ էլ հնարավորություն կունենամ մի անգամ էլ ես գեղեցիկ բեմում կանգնելու ու բոլորիդ ասելու մեր գալիք նոր տարին շնորհավոր։ Բոլորիս ցանկանում եմ խաղաղություն, միասնություն, մեծ բեմեր, սիրելի Մերի։ Գիտեք ինչ է գրված այս հավաստագրի մեջ, որ հակա դուք գտնվում եք Երևան քաղաքում, Ռայստայլը, բյութի սալոնը միշտ ոչաբանները ձեզ կհարդարեն, բայց դա դեռ ամենը չի, քանի որ մենք ունենք աշխարհասփյուռ հայություն և ամբողջ աշխարհին գեղեցկացնում ենք մենք, մենք են գեղեցկացնում աշխարհը մեր երկչուհին, ես չեմ էլ կասկացում, որ նա մեծ բեմերի արժանի աղջիկ է, մեր գեղեցկուհին աշխարհի բոլոր երկրներում, բոլոր մայրաքաղաքներում լավագույն ոչաբանները ձեզ կսպասարկեմ, որպեսզի դու բեմ դուրս գաք և ըստ արժանապատվությունս ներկայացնեք Հայաստան աշխարհը։ Շնորհակալ եմ անչափ։ Բոլորիս գալիք նոր տարին շնորհավոր, թող Աստծո աչը քաղցր լինի, մեր ազգի վրա լինի, սիրում եմ բոլորիդ։ Ազգային մանկապատանեկան երաժշտական ամենամյա մրցանակաբաշխություն, մրցանակ տրվում է Մերի Քոչարյանին, որպես տարվա լավագույն պատանի երգչուհի, ծափերը Մերի Քոչարյանին։ Շնորհակալություն նաև ձեզ, դու գնում եք ձեր տեղերը, Մերի դու պատրաստվում ես, ես շարունակում եմ, հիմա ես փոքրիկներին ուզում եմ բան հարցնել, ինչպես է տրամադրությունը։ Ես ականջս մի քիչ լավ չի լսում, ինչպես է տրամադրությունը։ Այ, հիմա լավ լսեց։